Ողջույն սիրելիներս, ինչպե՞ս եք։ Հուսով եմ, որ լավ եք, վստահ եմ, որ լավ եք ու ցանկանում եմ, որ միշտ լավ լինեք։ Դե ինչ, մենք այսօր նորից միանում ենք ձեզ, բայց այս անգամ երեքով չենք, այս անգամ մենք չորսով ենք։ Իհարկե մեր Էլենն ու Սամոն, Ստելենչոն դաս է անում։ Bonjour, բարև ձեզ։ Հա, այս դասերը վերջացնի, ոնց որ խնդրել էիք, որ pancake սարքենք, pancake ենք ասում։ Pancakes. Pancakes, pancakes։ Միասին պատրաստելու ենք, ավելի շուտ ես նկարելու եմ, իրանք են պատրաստելու այս անգամ, որովհետև ես, որ ճիշտն ասեմ, ոչ մի անգամ չեմ սարքել, հենց որ առողջություն։ Առողջություն։ Այդքան էլ ճիշտ է։ Ու ստեղ մի հոգու էլ են գործի դրել։ Մսի կաշվեհան անելու։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Քանի որ մենք հավի կաշին չենք սիրում։ Հա, բնական պետք է համը։ Ու շատ մազոտ է, հատկապես Ֆրանսիայում հավը չգիտեն ինչի, բայց շատ պրճոտ է։ Այստեղ հավ մաքրել չգիտեն, լավ չեն մաքրում։ Հա, մենք էլ գազի պլիտա չունենք, նենց որ կաշին միշտ հանում ենք, ու քանի որ ես խնդիր ունեմ փոքր տարիքից փիտուրից, վախ ունեմ, չեմ սիրում ոչ թռչուն, որ ինձ կպնի։ Դրա համար ստիպված ես եմ մաքրում։ Դրա համար ստիպված։ Հա, չէ, ստիպված չի, հաճույքով է միշտ անում, հենց տուն ա գալիս, ասում ա, սերին հավ չկա դրում։ Սկզբից չասեցիր, էլի։ Փիտուրից վախենում եմ։ Հա, փիտուրից վախենում եմ, դրա համար չեմ կարող կպնեմ հավի կաշվին։ Մի խոսքով, հավի կաշին ա հանում, ստեղ խոզի միս ենք դրել, սաղ կտրտի պատրաստի, որոշել էինք խորոված անենք բալկոնում, բայց քանի որ մեզ մոտ ցուրտ է, մութ է, ամպած է, մեր Սամվելիկը, մեր ապագա պապիկը, գրել էիք, որ լավ պապիկ կլինի, մի քիչ զարմացել էր, որ ճիշտն ասեմ, ասում է, բայց ինչի միանգամից պապիկ, ասել է, պապա չեմ դարձել, բայց ասեցի, որ էդի լավ բան է նշանակում, նշանակում է լավ, բարի պապիկ կլինես։ Մի խոսքով, մեր Սամոն որոշեց, որ դուխովկա ուղարկենք միսը, քանի որ ասում է, մամա, ցուրտ է։ Չէ՞։ Հա։ Հա։ Մեկ էլ հավես չկա։ Մեկ էլ հավես չունի։ Բա, հոգնել է, այսօր սաղ օրը գործ է արել։ Դե ինչ։ Ձեր ռեցեպտը ունե՞ք pancake-ի։ Ո՞նց եք սարքելու։ Դու Բա։ պիտի սարքես։ Ես չեմ սարքում, դուք եք սարքում։ Այո։ Իսկ ո՞ց ինձ են զանգում։ Քեզ են զանգում, ում են զանգում։ Պապային։ Արմ, քեզ են զանգում։ Գնա վերցրու հեռախոս։ Չէ։ Արմա աքլորն է զանգում, ասում է, իմ հավի կաշին ես հանում։ Բայց լուրջ, չունեք, հա, pancake-ի ռեցեպտ դուք։ Հա, կամ էլ Նանիկից վերցնենք, Նանիկի ռեցեպտը լավն է։ Իրոք, այսինչ չող առնում։ Բա։ Գնա, գնա։ Հեսա պատրաստել ենք արդեն մեր գարնիտուրան, ապարատուրան, դաժե միացինք մի քիչ տաքացին, որտեղ վաղուց չէինք օգտագործել, որ ճիշտն ասեմ, միշտ թավայի վրա ենք անում։ Այս անգամ որոշեցինք, որ ասում եմ, պրոֆեսիոնալ ձևով մեզ ներկայացնենք ու պատրաստենք հենց միանգամից անմիջապես այդ ապարատի վրա։ Իրականում էսի գնել ենք, քանի տարի արդեն ունենք էսի, սան։ Ալոնան շատ փոքր էր հələ։ 2 տարի կլինի երևի։ Չէ, փոքր էր Ալոնան, որ ինքն էր սարքում pancake, չես հիշում։ Դնում էր թավայի մեջ անում էր, հա։ Ասինք առնենք սրանով սկսի սարքել։ Չէ, չեմ հիշում։ Իրոք չես հիշում։ Ահա։ Սի Ալոնայի համար էին առել։ Այ, դե գիտեմ։ Չէ, շատ չեմ, 4 տարի կլինի։ 4 տարի, հա։ Այդ ինչ էիք անում այնտեղ։ Ինձ էիք նկարում։ Չէ։ Հələ սրանց նայ, է։ Խելոք չեն մնում։ Okay, լավ, հեսա ռեցեպտը վերցնենք մեր մեծ աղջկանից։ Աղջկանից։ Հա, մեր աղջկանից ու սկսենք արդեն երևի բաները դնենք, հա։ Չէ, ես գնամ սոխը կտրատեմ, մաքրեմ, միս բանը համեմենք ու արդեն անցնենք pancake-ի։ Ինչ ես անում։ Հա, ես ասի ռեցեպտ ես ուզում։ Ժամացույցից էլեմենտը նստել է միջելոց։ Լավ բա։ Բայց արդեն քանի տարի է, 3 տարի է կապի մեջ էր նստում։ Ու գիտես ինչն է հետաքրքիր, մտքովս անցավ, ասեցի, այս ժամացույցը ինչ նվեր եմ ստացել, մեծ աղջիկս էր ծնունդից նվեր գնել, ինչ նվեր եմ ստացել, այս ժամացույցի էլեմենտները ոչ մի անգամ չի նստել։ Երկու օր հետո նստավ։ Պետք է չմտածեի այդ ուղղությամբ, ինձ թվում է։ Դու կարաս քո պանքեյքի ռեցեպտը մեզ տաս։ Սոխը շուշուտ մաքրեմ։ Միսը բաստուրմա դնենք, բայց որ խորոված անեիր, սա մենս լավ բան կանեիր։ Կարող փոշմանես Չէ։ վերջմանես։ Լավ մտածի։ Էս պատ սոխը հերիք է, չէ՞ Ալ։ Էս պատ սոխը հերիք է, չէ՞։ Հա։ Սոյայի սոուս չկնենք։ Այ որ սոյայի սոուս ա լինում, այնց լավ փափկացնում ա միսը։ Բայց լավ ոչինչ։ Այս մասի համար պետք է ինձ մի հատ աման տաս։ Տվել եմ։ Չէ, պետք է խառնում եմ։ Չենք խառնում իրար։ Խառնենք իրար, թող գնա, հա։ Ինչ գնա։ Մեկը ինձ ստամոքսը չի գնում։ Մի տեղն ա գնալու։ Ոնց որ Ստոպ կադր։ Ինչ գլխով անում։ Այն բանի հետ ես, այն ֆիլեի հետ ես։ Հա։ Չէ, ֆիլեն էդի աղալու համար ա խոսում։ Հա, բայց Հա։ մի հատ մեծ կտոր չկա։ Հա, կա, խորոդ եմ ուղարկել։ Հա։ Էդի հիմա մեծ պետք չէ, կոշկերս մրմռացրեց։ Միսը լացելու եմ։ Բաժակ ջուր դիր կողքը։ Արդեն ուշ ա, շուտ ասեիր։ Մեր մաման լացի, նոր ասեիր, չէ՞, ջուր դիր կողքը։ Սրանք առանձին կտոր ունես, դե փաթես մեջը։ Հա, էդի թող մնա, էդի առանձին վերջում բան կանենք։ Պուբել չի, աղբաման։ Յա, մալադեց։ Ով, տեսա՞ր։ Էլեն, դու գիտեի, որ պուբելը աղբաման ա։ Հələ ասա աղբաման։ Հե? Աղբաման։ Մալադեց։ Զիբիլկո։ Զիբիլ։ Այո։ Հա։ Հիմնականում տենց ենք ասում, էլի։ Իա։ Ճիշտը ճիշտն է, աղբաման չենք ասում։ Զիբիլի, զիբիլի տարբերակրած։ Բայց սիրուն ա աղբ։ Ավելի հնչում։ Աղբի սիրուն ա։ Չէ, բառը սիրուն ա։ Բառը ավելի սիրուն ա հնչում, երբ որ ասում ես աղբ, չէ՞։ Չէ՞։ Երևի։ Հաստատ չէ։ Որ յուղոտ խոզի միս չեք սիրում, էս իսկականն ա երեխեք ձեր համար։ Հա։ Էլեն ուտում ա, չէ՞ Էլեն։ Որ յուղոտ առնի միսը ուտում ես, չէ՞։ Համեմունքներ ժողովուրդ Ռեհան, պիլմենի պրիպրավան, շատ համով ա։ Ասա որ ամեն ինչի վրա համով ա էսի։ Պրովանսկի տրավի հայերեն ո՞նց կլինի ալ։ Պրովանսիալ է։ Ինչ պրովանսիալ։ Պրովանսիալ ինչ։ Հեղբ։ Հեղբ։ Հոյ։ Պրովանսկի տրավը, մի խոսքով, պրովանսկի տրավը։ Կարմիր բիբար կծուն ու քաղցրը խառնել եմ իրար, որ մի քիչ կծու լինի, որտեվ մի խոսքով, տենց ավելի լավ ա։ Երեկ Էլենը սաղ սև բիբարը օգտագործեց։ Էկոնոմիա, Էլեն, էկոնոմիա։ Հա։ Մամա։ Ոչ մեկը ոչ մի բան չի տեսել, չէ, չեմ թափել, սա մա։ Լավ, մոտիկ ասել, զում եմ արել։ Այո։ Վերևից ա ոնց որ այդպես կգործի։ Այ։ Մեխա մեխում հարևանը։ Գլխի մեջ է երևի։ Ես սաղ անեմ, արդյոք խառնեմ քո ուժերով։ Բայց ամանը փոքր է, հա։ Չէ, ես գիտեմ ինչ անեմ։ Օլգայի վրա կշարենք, խառնենք, հետո կլցնենք ամանի մեջ։ Սա դու նայիր, հա, ռեցեպտի մեջ ինչ է։ Հե? Սև։ Իդի տեղ։ Ավես ես ընկեր։ Ինա դու անում։ Խանելիս է։ Մեր վերի հարևանը։ 4 cuillères à soupe de citron. Ինչ։ Sucre, huile, farine. Սա շատ է սիրում։ Էս կամ գործ են անում, կամ ինադու են անում, գիտես, չէ՞։ Սա շերը տես կպել է։ Вообще մամա ինչ ես կաշակել։ Սերին դու դեռ մի հատ Ինչ ասա։ ձեռս մեջ արեց, չէ՞։ Ձեռս մեջ ախ։ Սպասել է։ Քանի հատ էր սա։ 400, 800 միլիգրամ։ 4 cuillères à café levure. Իջի մեծ պորցիա է, բայց։ 8 պորցիա։ Դենով քիչ ավելի։ Հա, որովհետև ինձ թվում է շատ է։ 7, 8 6 personnes։ Ա, կարող ես տես։ YouTube-ով քիչ եք նայում, երեխեք, YouTube-ով ավելի լավ է։ Դուր։ Մեծ Բայց որ կողմը, թացակ կպնես։ Մեծ կողմը, Մեծ բայց կողմը։ լավ։ Հերիքա, չէ, հա, հերիքա, որտեղ էս համեն ինքն էլ է աղի։ Սխտորը։ Սենց ցանը չէ երևի։ Էդի հա տենց ցանի բան տուր, կարմիր բիբար տուր։ Մեծ էլի։ Նուտելա ենք։ Ինչ։ Նուտելա։ Գտալը Նուտելա ես ուզում ուտես։ Հա։ Ինչո՞վ։ Պուդրիով կամ կարակ կրակ սարքենք։ Չգիտեմ։ Ո՞վ ասա։ Ա, Օրելյանը։ Օրելյանը։ Սպասի, սաղ չի կարի, հա։ Հատուկ ռեցեպտով ա սարքում։ Գնոխ է։ Աղ էլ չենք անելու, հա։ Աղը հերիք ա, որտեղ էս համեմունքն էլ աղունի մեջ է։ Ինչ համեմունք։ Էս, որ լցնում եմ ոսերի մեջ։ Կարմիր բիբար կարանք անենք նորից։ Կարմիր բիբար արա, բայց բան Ուզես սա միանգամից լցնեի ձեռիդ մեջ։ Չէ, մի քիչ պիտի անենք էլի։ Արմ, էսի արդեն աղի է։ Նայ, ինքը դաժե աղը մեջ երևում է։ Էսի հերիք ա։ 60 էլ ա պետք, հա։ Բան, 70։ Հա, 70։ 60, հա։ Ստորի փոշին էլ արա, որտեղ այն կողմը չարինք։ Մանս։ Հա, էսի մեր խանութինն ա։ Փուշի ա, շատ ալուրի։ Շատ ա մանր։ Ալուրի նման ա։ Բայց համը մոտ է ուժեղ ա։ Ես չեմ զգում, ճիշտ ասեմ։ Արի, աղա, այս քո գործը։ Ինչ ես անում։ Պետք չի սերվել։ Չէ, չենք անում դեռ։ Ասեմ, հա։ Բաց Երևանն է։ Չէ, Բայց մի քիչ բան տես։ Հա։ Էլի ա։ Այմ ավելի վաղ մի քաստի աղի լինի, մի մոռացի։ Դու աղակեր ես, մենք չէ։ Էսի հերիք ա։ Հա, գիտեմ, հեսա ձեռի մեջ Էսի ոչ մի բան չունի։ Դա խառն է սա, սա ոչ խառնելի է։ Խորը, խորգին ա գտնում ենք, հետո խորքում հանում է, հա։ Պետք ա չի։ Անում ես։ Սա չէ դու։ Սենց էի անելու։ Այդ պապի։ Սամվել պապի։ Սամվել պապի։ Հա։ Հելեն տատի։ Չէ, Հելենը տատի։ Հելենը, հələ որ, Հելենը։ Ես սա հերիք ա։ Հա, ինչալուց հարցնում էիք, Էլի մի անունը հիմա Հելենա, թե Էլենա։ Ֆրանսերենով Հելենա գրվում, H-ով է։ Հայերենով երևի թե Էլեն, բայց քանի որ իր անձնագիրը ֆրանսիական է, գրվում է Հելենա։ Հայերենով Էլենա, ֆրանսերենով։ Հա, բայց իր անունը Հելենա, H-ով է գրվում։ Հենց որ H-ով է։ Հայով է, հատարով է։ Այո, ֆրանսերեն։ Հա։ Ոնց է, ոնց են ասում։ Nationalité française. Քանի որ ինքը Ֆրանսիայի քաղաքացի է, դրա համար իր անձնագրի մեջ H-ով է գրվում, չէ, իրանք այսպես։ Չէ՞։ Դե բեր։ Վերացա։ Վերացա, վերացա։ Բան ունես էլի։ Ինչ։ Քացախ։ Քացախ չէ։ Չի քացախ։ Չէ, մենք ոչ մի բան, քացախով չենք կարել։ Դե որ սոյայի սոուս չունես։ Հա, ոչինչ։ Քացախով սամոն չի ուտի։ Արդեն լսավ քացախ, դեմքը փոխվավ։ Եթե մեկը չես զգում, ոնց որ սոյայի սոուսը ոնց է, լսում ես կողմ անում։ Հա, բայց սոյայի սոսը տենց էլ է։ Հələ համը զգում ես մի քիչ։ No, no, no։ Հա, քացախը, քացախը։ Տարբերությունը կա կամ է։ Բայց դու քացախասեր չես, ոնց ես ուզում քացախ։ Չէ, չես զգում էդի հետո։ Քեռին ինչ էր ավելացնում, ջերմուկ։ Հա, կարծեմ։ Հիմա պետքա բան անես, փակես, անես նույնը։ Փակելու համար կրշկով։ Կրշկը դիր վրա։ Всё, տաք տեղ ենք թողում, որ հետո եփելուց միսը ձիգ չլինի։ Ստեղ էլ թողեմ։ Մի հատ էլ սափոնից կլցնես, վերցնես, հա։ Էսի հավաքենք, թափեմ։ Այդ մնացած սոխը թողեմ, լավ, հետո կանաչի հետ կկտրտեմ, լցնենք վրան, երբ որ պատրաստ լինի։ Всё, անցնենք։ Այս ժամը սխալ է, չէ՞։ 4:51։ 4:51։ 16h 51։ Հա։ Հա, կամ էլ երևի բանը ասել է, որ գրել ես։ Հա, всё։ Հա, սա կսրբես մի հատ։ Հեսա, հա, սա վարանի, հա, հետո սովորի։ Նո։ Հա, շուտով ես անում։ Всё, մեզի ուրեմն պետք է, ասում է Էլենը։ 4 հատ ձու։ 3։ 3։ Ouais. 300 grammes de farine. 3 հատ ձու։ Կշեռքը կվերցնենք։ Ֆարինը ստեղ եմ լցրել, այս դրա մեջ եմ լցրել։ 3 հատ ձու։ Ահա։ Իսկ ուրիշ ռեցեպտ չեք ուզում, նայեք, հենց դրանով եք ուզում անենք։ Ալյուրի համար։ Դրանով արդեն չի սարքել, սարքել ես, չէ՞։ Չեմ անում։ Չգիտեմ։ Հետո կաթ։ Ouais. Ահա։ Un peu de yaourt nature. Չի կա, հա։ Yaourt nature. Le lait. Ah, de la Կարակ պետք է, թե չէ։ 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 Okay։ Ձեթ, ինչ է այդ մեջը։ Էլենի մոտ արեցի։ Խորն ինք, խորը։ Всё, դու քո գործից պղծար։ Հա, իմ գործը։ Yaourt nature. Ouais, on sait. Տակն եմ դրել, հեռախոսը մոտ է, հա, որտեղ բեկալեցի, բայց չեմ հիշում։ Դրեցի գրպանը, թե ոչ։ 60 լիտր ձեթ։ Ա, տես, ես գիտեի։ Չէ, ես հարցրի կամ կարակ, կամ ձեթ։ On prend ça. Հա, վանի, հետո պեսոկ, չէ՞։ 60 գրամ։ Հա, պեսոկը էս, ա, չէ, պեսոկը այսի եք արենք, էլի, այն օրը կարակը դասավորելուց գտա։ Սոխը մրմռացնում է։ Հա, բա, պատկերացրու։ Չգիտեմ, որ թվից լցրել եմ այս տոպրակի մեջ, սա այս պեսոկով կանենք։ Պրծնի։ Չի պրծնի իհարկե, բայց, հա, ձու հենց 3 հատ է սրա մեջ, այն ինչա պետք է երեխեք։ Հա, ձեթ ասեց Սամոն, ձեթ, Վանի։ Վանին դրել է Էլենը, ձեթ, յաուրտը ասեմ մի հատ է հերիքա, հա։ Un sachet de levure chimique. Ահա։ Հո, իսկ ոնց է սոխը խեղդեց, բայց հետ պապան նենց ճզմեց խեղճ սոխի, հու։ Լոլոլոլոլո, հələ ծիտիկները, ու, տեսեք, ինչքան շատ էին, խուրձ էր։ Մեր եղանակը։ Անհամ եղանակը մեր։ Всё։ Միքսեր պետք է։ Չէ, բանն է պետք։ Ձեռքով։ Բան չանեք, Ուժեղ է սոխի հոտ է գալի։ No, Ձեռնից է։ Հա, սոխի հոտ է գալի։ Չնայած ես չեմ սարքելու, ոնց լվացել եմ։ Ապա, ապա։ Ոնց է բա։ Հեսա մի հատ եկել լվամ։ Բայց ես չեմ սարքելու, տես սենենց, դուք եք սարքելու։ Էսի հանենք ստից, դնենք ստեղ։ Հանի, սա հանի։ Այո։ Սեղանը մի քիչ առաջ քաշի, որ ես կարողանամ ձեզ այն կողմից նկարեմ, որովհետև էսի տեղը չի դրիր տղես։ Ոչ էլ էլի։ Էս պապայինն է։ Իմը չի, իմը չի, ես չեմ ծխում։ Ինչի՞։ Մաման ծխում է։ Հա։ Ծխում եմ, չէ՞։ Tous les jours. Tous les jours, ամեն օր։ Ամեն օր ծխում եմ։ Օրը քանի հատ։ Ասում եք, 5։ 5, 6, կարելի։ 5, 6։ Չէ, օրեկան 20, մի պաշկա։ Հիմա մի միաց, շուտ է, շուտ է։ Հարմատից տենց եմ։ Հա, էս մի հատ։ Ա, դուք քրմի ձևեր։ Ժողովուրդ, ռեցեպտը փոխեցինք, որովհետև այն ռեցեպտը, որ նայել էին երեխեքը, մի քիչ տարօրինակ էր, այնց որ բաղադրիչները կոնկրետ կգրենք հետո վիդեոյի տակ։ Ես չեմ հիշում արդեն ինչքանից ինչքան էր, որ ճիշտն ասած, եթում։ Դրա համար վերջում կգրենք։ Ահա, всё։ Ալի, ուզում եք միանգամից ձուն մեջը, թե առանձին ջարդեք, լցնեք։ Այսինքն Լևյուրն ու պեսոկը պետք է սկզբից լցնեք, երեխեք։ Լևյուրն ու պեսոկը լցրեք, լավ խառնեք։ Ու как раз հենց այդ աման, հա, այդ ամանի մեջ էլ մինչև Էլենը սա խառնի, դու ձվեր ուզում ես կոտրի։ Հա։ Հա, շատ շատ չի, էդի նորմալ ինձ թվում է, այդ միսաշեն միշտ ոնց որ մի պորցիայի համար լինի։ Mélange, s'il te plaît. Всё, հիմա փոսիկ արեք։ Ահա։ Մի վախ, երկու, նո, նո, միանգամից։ Oui, oui, oui. Direct, ահա։ Հենց այդ մեջտեղում սենց չէ, մի խառնի ալուրը, սենց իրանք ոնց որ հարի մեջտեղում, ձվերը հարի մեջտեղում։ Այդ է, ահա, écrase։ Մի վախեցի, ուժեղ սխմի, մի վախեցի, ոչինչ, որ այս կողմ, այն կողմ անի։ Դեղնոցին խփի, թող դեղնոցը ջարդվի։ Այ տենց։ Մի հատ լավ խառնի։ Ահա։ Սամ, հիմա մի 50 միլիգրամ կաթ լցրու մեջը։ Ու կամացից ոնց որ կողքերով սկսում եք ալուրը լցնել այդ հորի մեջ։ Ահա, всё։ Հիմա նայ, սենց խառնելով ոնց որ ալուրը մեջ ես բերում կամաց-կամաց, հենց զգում ես այս մասը պնդում է, մի քիչ էլ եք ոնց որ կաթ ավելացնում, օքեյ, բայց հələ շուտ է, թող Էլենը լցնի։ Հետո կարագ կարաս լցնես մինչև կաթը։ Այդ։ Հավաքի, կողքերից մի քիչ ալուր հավաքի։ Այ տենց, ահա, voilà։ Ոնց որ իրան նենց ես անում, որ գնդեր չառաջանա, էլի։ Ահա։ Всё, կարագ ավելացրու, Սամ, լցրու միանգամից, սա էլի։ Հա, հա։ Всё։ Չէ, դի իզուր արիր։ Բա կաթը սառն է, կարագ հեսա կսառ, դե լցրու, շուշուտ լցրու։ Մամա եկանում եւ տղենա է։ Ես ձեր հետևից հավաքեմ։ Հենց Էլենը դժվարանում է։ Կուզես Էլեն, դուր թո Սամո խառնի, կաթը դու լցրու։ Ինձ թվում է հոգնամ ձեռը Էլենի։ Չէ՞։ Կաթը հիմա կարելի արի, բայց ինչ ոնց։ Հա, հենց զգում եք, որ պետք է, ավելացրեք։ Ակա։ Ասեմ։ Կողքերից արդեն սաղ ալուրը կարաս հավաքես, Սամ ջան։ Ու ուշ տուր խառնելուց։ Լավ, հիմա всё, հիմա թո լավ, այդ սաղ կողքերով ինչքան ալուր կա, լավ խառնի ու ուժով, ահա, որ գնդեր չմնա մեջը։ Voilà, молодец։ Դե հիմա քո տղու ուժը ցույց տուր։ Այդի հենց գաղտնիքն է, որ գունդ չլինի։ Très bien։ Ահա, молодец։ Всё, հիմա Կաթը չի պրծել։ Սպաս։ Ավելացրու բանը։ Վանի։ Բայց կաթը չի կացել։ Հա, վանիլն ու կաթը, բայց կաթը էլի քիչ-քիչ, որ բան չանի։ Ես ինչ են սարքում, ես ինչ են սարքում։ Քո համար են սարքում։ Ինչ անում են, քո համար են անում։ Ահա, մի քիչ էլ լցրու, մի վախեցի։ Վալա, թող համով լինի։ Դու կուզես խառնես։ Ջրվախ ասում է։ Մամա ցույցի սրակի ուղղությամբ։ Օ, եկավ, պրոֆեսիոնալ է, եկավ, եկավ։ Всё, Բայց երբ ենք ուտում։ Հեսա արդեն պատրաստ։ Կմիացնես արմ, արդեն միացրու թող տաքանա։ Չէ, հիմա չէ։ Հա, հա, միացրու արդեն, всё։ Համերա պրծան երեխեքը։ C'est bon, c'est bon, c'est bon, c'est bon, ça fait. Դանդաղ արա։ Հետո ուժեղ տաքանա։ Չէ, ça va։ Ո՞րն էր հեշտ, պանկեյքը, թե ինչ էինք սարքել։ Բրիկետ։ Կուքի։ Կուքի, կուքի։ Քիչ է ուզում ասել, գիտես, չէ՞։ Չեմ կարող вообще։ Չէ, կարա։ Էսի պիտի այնքան խառնես, որ Սա ինքը սամ ջան, այտենց կրկնակի լինի, գիտես։ Չէ, չէ։ Դու պապայ մի լսե։ Կրկնակի շատամ է։ Բա ես որ մի բան սարքում եմ, որ չի գալիս, սկսում իրա պրոֆեսիոնալ կա խորհուրդներ տալ։ Լոգիկա։ Լոգիկա։ Всё, ահա։ Չէ, կաթն էլ չի խառնվել։ Բայց հələ հիմա շերեփը բեր, Էլեն, այն փուչուրիկ շերեփը։ Շերեփը գիտես որն է։ Լուշ։ Ահա, այսօր իմացավ շերեփին ինչ կա շերեփը։ Մեծ շերեփ։ Նա փոքր է, փոքր է։ Հա, հիմա պետք է փոքր է, բան։ Փոքր շերեփը։ Բայց չի կաստի, հա։ Կա։ Կա, պստիկ է, չի երևում, կա, զգուշ ենք դանակ չնի, ահա։ Հիմա մի հատ ստուգենք, կոնսիստենսը։ C'est très bien. Oui, c'est parfait. Всё. Երեքա։ Даже ես կասեի հələ մի քիչ էլ ջրիկ։ Բայց չէ։ Ահա, всё, էսի տիկ-տիկ արա պրծի վերջացրու։ Անցնում ենք թխելուն։ Չէ, էսի ավելի լավ չէ ստեղ միացնենք։ Սեղանին դնենք, միացնենք, հա։ Bah non, холодильник конжетом. Հա, ոչինչ։ Բան չունենք այն։ Հա, թե մի քանի րոպե էլ անջատված լինի։ Չէ։ Չեմ ուզում անի։ Մի փոքր ձեթենք, որովհետև շուտվանից չեմ օգտագործել, չգիտեմ, իմ հիշելով ձեթի կարիք չունի, բայց ամեն դեպքում, որ ասում եմ, ավելի լավ է մի փոքր ձեթենք առաջի անգամը, ու հետո արդեն էլ չենք ձեթի։ Այսպես։ Շատ չեմ անում։ Շատ անում։ Հա, կվեկալենք ստեղից, կլցնենք ստեղ, ոչինչ։ Հիմա լավ տաք է, չէ՞, արդեն կարանք անենք, ինձ թվում է։ Всё, գնում ենք, ալի, ալա, էսի փոքր չի, բայց Դե, կտեսնենք։ Չէ, փոքր է, հա, ալի մեծը վեկալ։ Փորձելու համար կսկսի։ Մի տարածի դու իրան, դու իրան մեջտեղից լցնում ես, ինքը տարածվում արդեն։ Մի քիչ եմ Փոքր վերացնեմ։ չի։ Չէ, լավ, արա։ Չէ, լավ է երևի թե։ Չէ, լավ է, արստանում է։ Ուզում ես մի հատ փորձի, հետո նոր ալը սկսի մնացածներն, հա։ Չէ, ոչ բանի, մեջտեղով այդպես լցրու, ինքը տարածվում է։ Parfait։ Une louche en entière et ça suffit. Ouais. Բայց ինչով ենք շուռ տալիս սրանը։ Հա, բայց հենց զգում եք կողքերը կարմրում է նոր, հələ չի կարմրե կողքերը։ Ահա։ Ես точно իրա չափն է շերեփը։ Հա, հետաքրքիր է, չէ՞, մտածում էինք որ բանա, բայց точно իրա չափն է։ Ու տես ինքը շատ արագ էլ չի լինում։ Սա։ Օ, տես ծակոտիներ տվեց արդեն։ Ինչ արդեն նշանակում է Համարյա պատրաստ է։ Պիտի կամերաները։ Ոչինչ։ Ահա։ Հələ ուզում ես պասի կարմիր արդեն։ Դե շուռ տուր։ Այ։ Всё։ Ահա, կարաս ուշ տաս, ես դեից բռնել եմ։ Ու ճլպ։ Այդ դժվար է դիա գիտես, չէ՞։ Իսկականից բան ա եղել, շատ ա եղել, հա։ Այ, թող ես անեմ։ Թող, բռնիր չի։ Սա։ Սենց ես անում, կարաս։ Սենց ես անում։ Մի քիչ շատ կարմրացրինք, ոնց որ։ Հա։ Մեջտեղ արա։ Էդի չէ, այն մյուսն է։ Ah, les deux, hein. Les Հա, բայց ինչ արագ է։ Արագ անում, en fait։ Limite նրանք արդեն կարաս սկսել, գիտես։ Franchement, c'est pas mieux de faire tout d'un coup, genre. Երևի 4-4 Հա, էս ասես լավ է։ Չէ, ուղղակի դանդաղ արիք, որ արագ լցնեք։ Չէ, օ։ Այս մեկը, այս մեկը շուտ։ Ամենը շուտ էլ չէ։ Ոչ, կսովորի։ Սրանք արդեն հանելի է, բայց Կսովորի, կամաց-կամաց կսովորի։ Ouais. Անենք։ Bien. Всё? Այո։ Տեսա՞ր։ Բայց լավ չի ուռում։ Լևուրը քիչ է։ Չէ։ Չգիտենք ինչից, հա, բայց լավ չի ուռում։ Սա ինչ է սա։ Դու էլ տեսնեմ, Հիմա իրար վրա դնի երևի, թե, հա, սա։ Իրար վրա կարաս։ Շուտով է նսկում։ Հա, ոչ։ Չէ, լավ։ Էլ չէ, հա։ Օ, գիտեմ։ Եղել արդեն։ Այս մեկը չէ։ Je trouve les deux derniers, c'est les meilleurs. Ouais. Parce que c'est plus rapide, ouais. Հա, հա, եղել է։ En fait, Լցնեմ ես։ Արագ, արագ։ Մեծ ակուրատ։ Արի դու արագ հələ։ Չէ, Արի։ նայում եմ ես, Արի elə։ խորհուրդներ եմ տալիս, բերել եմ, անձրևը սկսեցին ինձ, հա։ Բայց այդքան շատ չի լինում, զգացի՞ք պորցիա։ Արա, իրանք 3, 6, 12։ Այսինքն հենց այս հենց ծակոտիներ ա տալի, համարյա շուռ տալու ժամանակն անում։ Չէ, Համարյա չէ, արդեն շուռ տալու ժամանակն է։ որ շուռ տաս Բայց հիմա ասում լավ բան կլինի։ Ես իսկ նույնն Всё, էսի լցնում ենք, էնի հանում ենք։ Ահա։ Չեմ կարող շուռ։ C'est compliqué, hein։ Հա, բան ա անում։ Ես բանա ոչինչ տախտականում ամենտեղ։ Շուտ էր։ En fait, շուտ էլ չի, որտեղ եթե թողնես շատ կկարվի։ Չէ, պետք է այնց լինի, որ էնի նորմալ էր, հենց առաջինը որ արեց, նորմալ։ Էս էլ ա լավ, օրինակ։ Դե բայց այտենց մի արա։ Doucement։ Չես կարա doucement։ C'est compliqué. Արի դու հələ doucement արա, էլի։ No, no, թաց ա, էլի։ Հեսա նոր, հեսա դու ես անելու Չէ, մի հետո։ քիչ պնդանա, որ Հա, օքեյ, համաձայն եմ, բայց հետո դու ես անում։ Հա։ Հա, արա doucement։ Fait comme ça։ Ըհը։ Ջարդեց խեղճը։ Բայց Արի, հիմա դու ես։ Փախավ, տեսար, չէ՞։ Հա, խոսալը հեշտ է, է։ Հո։ Aïe, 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 aïe. Սամուել։ Բա, բայց ամենտեղ չի։ Ամեն տեղ էլ ուր գնա։ Տեղ մնաց, որ էդ հա։ Ah oui, c'est enlevé ça. Ձեռոբոտը։ Ես լավ է, չէ՞։ Բա, փորձեք։ Լավ է։ Արմարիլը։ On a tout fait. Բա, փորձեք, իմանաք, հիմա լավ է։ Արմարիլը փորձ տենանք հումա, թե չէ։ Չէ, իմ տեղը դու արա, լավ է։ Ես շերեփ եմ անում։ Չէ, լցնում եմ։ Դրանք էլ ա հանելու արդեն, հա։ Հա։ Արե։ Ժողովուրդ ջան, սենց բաներ կազմակերպեք ձեր ընտանիքի հետ, երեխեքի հետ, վարվեք, ձեր կոմպյուտերներից, հեռախոսներից մի քիչ կտրեք։ Ասեց իրա, ոնց են ասում հայերեն, ռեչը կարդաց գնաց, զգացիր։ Молодец։ Սկրիպտը։ Լսի, C'est rapide, hein. Կանես, բայց en fait, en fait, Սպաշուլանա պետք։ նա սական քուրերը։ Oui, je suis désolée. Մեջտեղը չես անում։ Բայց գացիք ինչքան pile poil ռեցեպտը։ Ouais, franchement. Franchement. 6, 12, 18. T'as vu, Ça va, 18, hein. 18. Ի՞նչն եմ քուլե արել, որ ասիր Չէ, թափել է։ ասում եմ, ստե արդեն կողքերն էր եթում։ Բայց չգնա։ Որտեղ հասցրեց տակացավ։ Բայց նրանք արդեն շուռ տալու է։ Էսի հա։ Էս սրանք surtout։ Désolé, ես չեմ կամ ուրիշ ձև։ C'est pas grave. Հա, բայց սիրուն է, չէ՞։ Молодец. Молодец. Սրանք հələ չէ։ Դա կինոփորձն է։ Ինչ է սենց, բայց բարակ, ավելի հաստ պետք է լիներ։ Ouais. Չէ՞։ Levure-ն է քիչ։ Bon, ça va, hein. Ենի ասես 4 cuillères à café։ Չէ, շատ է, 4 բա։ գիտար Երկու սա սոդան, no, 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 էդի սաղ էդ համը կլինի։ Էս սկզբինները մի քիչ շատ են կարմրացրել։ Հա, դե Mais c'est pas grave. գիտես։ Après, կարող է թավայի մեջ անես ավելի ուռի, գիտես, չէ՞, կարես սրանից էլ լինի։ Անում ես։ Բան չեմ անում, եթում է հետո։ Պիրամիդ չես անում։ Հետո։ Հետո։ Օ, կուզեք գլազուր անեմ։ Հա։ Արե, գլազուր սարքեմ, հետո լցրեք։ Ունենք, ակակաուն առել ենք երեկ։ Գլազուր չգիտես ինչ է, այն որ ինտերնետը, այն որ ինտերնետը բան է, այն որ տիկ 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 մոտեցել փախնայի ինտերնետը կախել է։ Okay, ուրեմն գլազուր ենք անում։ Sucre en poudre. Non. C'est, t'inquiète. Շոկոլա, բայց մամայի ձեռքերով շոկոլա։ Okay. Okay։ Ահա։ Շատ համով անում։ Հա, Կերել ա, գլազուր չի կերել։ կերել ա։ Տորտի վրա կերել ա, բայց նենց չի կերել։ Ինչ խմորը։ Պրծավ, անջատեք։ Տեսա ինչ արագ եղավ։ Հավայի որ ավելի արագ է։ Ահա, всё, գլազուր ենք սարքում, ժողովուրդ։ Ահա։ Մեզ պետք է կակաո։ Իսկական կակաո, սև մուգ գույնի կակաո։ Բան մուտել։ Ինչ։ Հա։ Երեկվա Էլենի են, որ ձուն տանջում էր, ուր այդի։ Tu la vaisselle? Չէ։ Si, tu l'avais sorti. Oui, tu l'avais. L'avais sorti. Ça? Non, le petit fouet. Փոքրիկը, փոքրիկը։ Այդ նույնի փոքրիկը, որ Էլեն երեկ ձուն էր խառնում։ Չէ՞։ Moi, je sais que tu l'as sorti de la vaisselle, mais je sais pas la mis. Երևի հա, հեսա։ Всё։ Հիմա։ Էլեն, Gros, c'est un peu le chocolat que Էսի les շատ autres qui համով mettent բան ա sur les ստացվում։ crêpes. Հիմա ես աշկաչափով եմ անում, բայց Crêpe-ի վրա կարենք գլազուր անենք, ոչ թե նյութերը։ հա, հա, այն Ouais, բան։ ouais. Ամիջ վրա կարաս անես գլազուր։ Faut pas regarder le sucré. Քաղցր եք, չէ՞, երևի ուզում։ Չէ, Չէ՞։ չէ։ Չէ՞։ Չէ, սենց լավ է։ Դու հավաքի։ Էլի պաստավկան էիր։ Il a pas envie. Մեզ ձև հացել։ Սրա մեջ մնացել էր, չէ՞ որ երեկ ես ձև հացնեմ։ Առողջ։ Ինչ ես հափշտոց։ Կակաոց տա։ Ապրոշի մտավ քիթես։ Վայ։ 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 Ահա, всё։ Ձևն էլ всё։ Եկեք կաթ։ Եվ հիմա դառնում է Et donc, pourquoi t'as pas mis ta main devant ta bouche? Pourquoi t'as pas mis ta main devant ta bouche en éternuant? Դու քեզ կոմենտարիա ես գրում, սա ունա։ Ouais. Là-dedans. Ձեթն էլ կարող լինես տեղը։ Մի հատ չեք ուզում, կիսեք տենակ եփելա թե չէ։ Ինչ է հետաքրքիր է, սա հələ մի հատ վերցի, կիսի տենակ։ Ձերով, ձերով սենց ուղղակի պոպի։ Ուй, ակա։ Բանը գորոշին։ Չէ, լավ է թույլ, երևում է արդեն։ Չէ՞։ Молодец, молодец։ Իսկ համը, Ça sent soupe. դե ո՞նց, Bien bon. փորձեք։ Սակոտիները լավն են։ Քաղցր չի։ Y a pas de goût. Նո, մե քաղցր չի։ Բանգուն տալիս է բաները։ Վանիլի համը գալիս է։ Հեսա այս սրանով արդեն համով կլինի։ Քիչ։ Գլազուրի համը։ Հեսա պեսակը շատ քիչ է։ Դե, միացրեք նուրի վրա։ Ouais. Դե զարմացա։ J'ai soif. Քնի։ Սա արագ կլինի։ 1, 2, 3, Մարիսալեն։ Կարմիր գույնը կորել է եղել։ J'ai enlevé. Je vais refaire. Ah oui. Արի խառնի մամաս կգաս անում։ Tu déranges. Դե ոչ բան, դե ոչ, բայց քեզնից լավ ա նկարում։ Է, մամա։ Է, Սամո, է։ Excuse me? Այո։ Դաժե միացնել։ Եռմաս, հա, թե հələ չէ։ Հələ չէ։ Եթե կուզես, կարող ես դնես 6-ի վրա։ Քաղաքով։ Կլերա։ Դնում արդեն ուզում։ Չթողեցի։ Բայց քիչ չի, Չէ, էդի դու կարող ես օբշի սաղի վրա լցնել։ L'essentiel։ Ոնց է կլացի չես ուտելու։ Խոլոդու մալինա ունեմ, կուզեք հանել լցնեք վրան։ Ah ouais, Ես մալինա։ Framboise, chocolat, ouais. Voilà։ Ռեստորան 5 աստղ։ Chez Céline. 5 étoiles. 5 étoiles. Pour les Français qui nous regardent. Դի մեջ է անգամ։ No, քեֆի։ Հեսա արագ ա հալվում ֆրամբուազը։ Կոշուր հալացնենք։ Չէի հիշում, թե չավետ շուտ կարելի է։ Մի խնդացավ արդեն։ Այ։ Օ, կարակ։ Կարակ ֆրամբուազը դնենք պենկեքի վրա։ Գլազուրը լցնեք վրան, ինքը տաքությունով արդեն կհալվի, համը կփակի։ Չէ՞։ Ալո։ Նրան ինքը արդեն չի հալի, քիչ։ Հա, հա, մալինան արագ ա հալվում։ Ահա, սկսում է Իրանի։ Ու պարի վրա։ Պարը տաք է, հե, սառն է։ Չէ, տաք է պարը։ Всё։ Հաստատ մի քիչ ջրիկ լավ չի։ Դե, ոչ շատ ջրիկ, ոչ շատ պինդ, հեսա գալիս եմ նայեմ։ Այսպես։ Եղավ, всё, կարծի եղավ։ Ահա։ Չէ, սրա միշտ չէ։ Այս կամերան որ անջատվում է, սրանք չարաճճի բաներ են անում։ Հիմա որ ծիծաղանք, չմտածեք որ առանց ոչի բանի ծիծաղում ենք։ Շատ չարաճճի են, հա։ Ամոթ ձեզ, ամոթ։ Молодец, ամենից լավ գլազուր ես եփել։ Է, tu vois։ Լավ ես, չէ։ Համարյա նյուտելա ես սարքել։ Է, Է, ինչ փանթի ես։ Սա մատ մաքրի էր։ Ինչ համով ա։ Ուտում ա։ Հա։ Ով աշխատի, նա էլ կուտի։ Ես եմ սարքել, ես եմ ուտում։ Հələ գույնը, գույնը ինչ մուգ ա։ Всё։ Ահա, գնա ափսեները դնենք։ Հա։ Հաստատ ենք ուտում։ Ա։ Չէ, ենք ուտում։ Սալոն ենք, չէ։ Non, mais j'ai envie. Նիկոն դիվանն ա։ Դիվանն ա։ Նիկո, իջա։ Всё, այս գարանք դնենք, մալինան դնենք վրան, գլազուր լցնենք, ինքը արդեն կփափկի։ Պապան ուր ա։ Ալ, հարս ես ուտել։ Ահա, բա, առանց իրա ոնց կլինի։ Լավ, եկեք ես մի հատ ցույց տամ։ Ասենք նայեք, սենց վերցնում եք։ Ասենք մի 3-4 հատ սառուց քարի կտոր մալինա եք դնում վրեն։ Ու այ սենց մալինայի վրա ես լցնում։ Всё, ով էր ասում, որ մալինան հալված չի։ Հələ հալված չի։ Ու տալիս ենք Արմենը փորձի։ Հիմա նույնն սառույց։ Հիմա դու փորձի, ես հետո կփորձեմ։ Կյանքի վտանգավոր չի։ Пожалуйста։ Դա են բերա։ Ախր թող տանք էլ մի ոչինչ։ C'est froid surtout. Մալինը չուտում։ Bah, t'es սառույց մալինա։ Ո՞ւմ է։ Հələ սա նայ որ խաբում է։ Դու ուզում ես մեզ խայտառակես, Լավն է, համով է։ Համով է։ Համով է։ Թույլ եմ, թույլ եմ Հələ մի հատ մալինայով կեր, էլի։ Ինչի՞։ Վախենում ա ուտի Հա, մալինը։ բայց չոր բան է։ Սառն է շատ։ Հա, բա ինչ է։ Բայց համով է։ Всё, դուր։ Հիմա դուք եք ուտում։ Ալի։ Ահա, ապրի Էլենա, ապրի Սամոն։ Ահա։ Կրեսլոն բերեք մոտիկ, Սամ ջան, դեից։ Էլենչոյի համար։ Բայց տենց բաներ դիտեցի, դուք շուտ որ հալվեր։ Հա, վերջում հիշեցի, որ մալինա ունենք, չէի հիշում, որ ճիշտն ասեմ։ Կամ էլ կդնես մի քանի։ Չէ, կխաշվի է, ան։ Tu veux, toi, framboise? C'est froid. C'est froid, froid. Մտցրու մի անգամից sense գլազուրի մեջ հանի հələ։ Չէ, մեկը չի հալվում։ Դե սառն է։ Tu veux du chocolat? Vas-y, un peu. Մալինայի վրա էլ լցրու Սամ։ Հալի, արի փորձի։ Օ, հələ նայ ինչ տեխնիկ արեց, ոնց մը տեխնոլոգիա։ Մալինա ճզմեց, մոլոդեց։ Այ հիմա համով Օ։ Համով է, բայց մալինա սառն է։ Համով է։ Սիրեցիք։ Էլենը լիճի կերը։ Հեսա տենանք Էլենը ինչ ասում։ Շոկոլադը մի քիչ ծանր է, բայց Դե հարցրեցի, ասեցի քաղցր եք ուզում, ասիք չէ։ Կարանք պուդրի անեմ, բերենք պուդրի քաղցրի համար։ Դա։ Ça va. Մի քիչ քաղցր է ուզում, չէ, բայց Non, սյուկր չի ուզում։ Դե շատ քաղցր է, չէ՞։ Շատ է։ Դավայ։ Օքեյ։ Էլենը հավանեց, դու էլ շուշպուս կեր։ Կարևորը Էլենը հավանեց։ Լավ։ Լավ է։ Հա։ Մալադեց մեզի։ Ապրենք մենք։ Ապրի Սամոն, ապրի Էլենը, որ սենց համով բան սարքեց մեր համար, սարքեցին մեզ համար։ Բաղադրատոմսը կգրեմ ներքևում, եթե կուզենաք, կցանկանաք պատրաստեք, բայց քաղցրը, եթե կուզեք, շատ արեք, որտեվ քաղցր չի։ Քաղցր չի բացարձակապես, գլազուրն էլ երևի թե ավելի քաղցր պիտի անեի։ Ուղղակի դու որ ասիր չենք ուզում քաղցր, ես դրա համար շատ շաքար չարեցի։ Շատ Մե է ո՞ր։ Չէ, բայց նորմալ է, շատ քաղցրն էլ լավ չէ։ Հա, շատ քաղցրը արդեն բան է, չէ, անում։ Ափսոս մալինան հələ սառն է։ Բայց համով ոնց որ խրթխրթան կոնֆետ լինի։ Ծամվում է, Հա։ չոր չի։ Հա։ Всё։ Շնորհակալություն, որ դիտում էիք։ Հուսով եմ, որ ձեզ դուր եկավ։ Մեր այս խառը ընտանեկան վլոգ ստացվեց մի քիչ։ Հեսա գնամ միսն էլ դնեմ դուխովկա արդեն։ Տեսնենք համով է սարքել միսը, թե չէ։ Շատ։ Շատ։ Մենք կփոխանցենք։ Ահա, այն մեկն էլ եկավ։ Քնից ելավ։ Քանի ժամ էր քնած։ Առավոտից քնած է մեր փոքր փիսոն։ Ա, հələ սրանց։ Հələ, հələ։ Հələ, հələ։ Հələ սրանց Նիկո, մի գրում է։ եկել է քեզ սիրի, դու իրան խփում ես։ Ինչպես միշտ։ Չի կարելի։ Լունա։ Գնաց։ Նիկոն նենց է փռվել, ոնց որ մեր տան թագավորը Չի կարելի, լինի։ Մենք կանգնել ենք, ինքը նստել է, նորմալ է էդի։ Դե լավ։ Ձեզ ասում ենք հաջողություն։ Էլենջո, Հաջողություն։ Պաչիկ։